Ոյ, սիրելի լրագրողներ, ես մի փոքր ներկայացնեմ ինձ, ես 60 տարի է այս թատրոնում եմ։ 65 թվից ես այս թատրոնում աշխատում եմ։ Այդ 60 տարիների ընթացքում կյանքում շատ հանցագործություններ եմ տեսել, ոչ թատրոնում, դուրսը հանցագործություններ եմ տեսել, լսել, բայց այսպիսի մեղադրանք հանցագործության համար, իբր թե հանցագործություն է, և պատժել այդպիսի դաժանությամբ, դա աբսուրդ է, դա չգիտեմ ինչ կարելի է, դրան բառեր չի գտնվում ասել։ Դուք մարդուն, մի մարդու, մի տնօրենի, որից մենք շատ գոհ ենք, որը ոչինչ չի խնայում թատրոնի համար, ամեն ինչ անում է, ազնիվ, մաքուր, քաղաքավարի, կիրթ տնօրեն, այդպիսի մարդիկ դե մեզ երևի պետք չեն, մեզ պետք են, դուք էլ գիտեք, թե ինչ տեսակ մարդիկ։ Հասկանում եք, այդ մարդկանց, այդպիսի մարդկանց աշխատանքից անել, ես չեմ տեսել այդպիսի պատիժ այսքան տարիների, որ մարդուն աշխատանքից հանեն միայն նրա համար, որ նա հրավիրատոմս է տվել հաշմանդամ երեխաներին, զինվորներին, բանը, թոշակառուներին, պլանավոր, ես չեմ պատկերացնում, չի եղել այդպիսի բան է, որ պլանավորեն, թե ում քանի հրավիրատոմս պետք է տան։ Թոշակառուներին պետք է հասնի 3 հրավիրատոմս, չգիտեմ, ուսանողին 8 հրավիր, այդպիսի բան տեսնված չի։ Հասկանում եք, դա ինչ է նշանակում, դա ինչ դաժանություն է, դա ինչ անմարդկային բան է։ Թատրոնը բոլորը կարող են գալ հրավիրատոմսով, մարդը, այստեղի աշխատողը դերասան է, քանի տարվա, և հյուր է ուզում հրավիրել, և պետք է հրավիրենք, պետք է նախ դիմենք տնօրենին, տնօրենը դիմի քաղաքապետին, քաղաքապետը պետք է թույլ տա, արդյոք մեզ 2 հրավիրատոմս տան, որ մեր հյուրերին ընդունենք։ Ինչ եք ուզում մեզանից, ինչ են ուզում, իրանց մարդը ունեն, արա թող տանեն ուրիշ տեղ խոթեն։ Ինչի եք քանդում այս թատրոնը։ Ինչի համար 95 տարվա թատրոնը, ինչի համար եք ուզում քանդել։ Ես չգիտեմ ով է գալու, բայց էմինից լավ տնօրեն հազիվ թե գա, որովհետև նրանց գալու նպատակը դա չի, որ թատրոնը ծաղկի, բարգավաճի, բոլոր տեսակ թերությունները վերանան, եթե կան, չկան։ Նվիրված աշխատում ենք առավոտ երեկո։ Ինչ եք ուզում, թողեք աշխատենք էլի։ Մենք մի վատ բան չենք անում, մենք ներկայացում ենք խաղում երեխաների համար։ Եթե դուք մեր դեկորացիաները տեսնեք, թե բանը, Էմինը առանց խնայելու որևէ բան, ինչ դեկորացիաներ ունենք, ինչ զգեստներ ունենք, երբ որ վարագույրը բացվում է, հիանում ես, երեխան արդեն նայում է այդ չքնաղ տեսարանին ու գնում մտնում է այդ հեքիաթի մեջ, մտնում է ներկայացման մեջ, ուշադիր նայում է ներկայացումը։ Ինչ եք ուզում, փալաս փուլուս բերենք կախենք, հա՞, բերենք փալասներ, բան, էս կոտրած նստարան, բան, կախ դնենք, ասենք ներկայացում ենք խաղում, չէ, դա մեր թատրոնի համար չի, որտեղ մեզ մոտ այդպիսի բան հիմա ընդունված չի։ Մենք պետք է ունենանք լավագույնը, և Էմինը, որպես տնօրեն, դրա լավագույն ներկայացուցիչն է։ Եվ ինչ եք անում, այդ տեսակ մարդուն աշխատանքից ուզում եք հանել, ախր էմսի մի աբսուրդ բանի համար, որ չտեսնված բան է, ես չգիտեմ, ուրիշ տեղ կա, որ տոմս, հրավիրատոմս տալու համար մարդուն աշխատանքից հանեն։ Թող բացատրեն, գան, նստեն, Այսքան քանի օրա ժողով ենք անում, թող մեկը գա նստի, այդ քաղաքապետարանի աշխատողները մի անգամ եկել են մեր ներկայացումներից, որևէ մեկը նայել են, մեկը իր երեխայի ձեռքը բռնել եկել ներկայացումը նայել։ Չէ, հազար տեսակ մենք միջոցառումներ ենք կազմակերպում, հրավիրում ենք իրանց, մեկը գալիս է, չէ, որտեղ նրանց հետաքրքիր չի, նրանց պետք է սրան հանեն, նրան բերեն, խոթեն, նրանց հետ է հարկավոր մենակ։ Դա կարող են հանգիստ, առանց չարչարանքի, առանց տանջանքի անել։ Մենք մեր ամբողջ կոլեկտիվով, ոտքից մինչև գլուխ, երևի 100 հոգի ենք, բոլորս դեմ ենք, որ մեր տնօրենին աշխատանքից հանեն և բերեն ինչ որ մեկին։ Մենք գիտենք ում են բերելու, որտեղից են բերելու, նա ինչի է գալու, այդ բոլորը գիտենք։ Դրա համար մենք էլ կդիմենք բոլորովին ուրիշ քայլերի։ Ինչ քայլերի, չենք ասում, ինչպես իրենք են ասում, դա պետական գաղտնիք է։